Մահվան ելքով պատահարը տեղի ունեցել Միացյալ Նահանգների Ջորջիա նահանգի Փուլեր քաղաքում Մակդոնալդս ցանցի ռեստորաններից մեկում։ Այցելուները թունավորվել են ռեստորանում տարածված թունավոր գազից, մահացել է մեկ մարդ, 10-ը թունավորման ախտանիշներով տեղափոխվել են հիվանդանոց։ Դեպքի վայր ժամանած փրկարարները տարօրինակ հոտ են զգացել, սակայն դրա աղբյուրը արագ պարզել չի հաջողվել։ Փրկարար ծառայության ղեկավարը հայտնել է, որ դեպքի վայրում ոչ մի տեսակի քիմիկա չի հայտնաբերվել։ Տեղի ունեցածի պատճառները պարզվում են։